ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ամեն անգամ, երբ մայրը որդու որպիսությունն էր հարցնում, աղաս այսպես էր պատասխանում. Ընտանիքի միակ տղան էր աղասը, քույրերի պաշտպանն ու ընկերը։ Տասնութ տարի իմա եղավ, երկու տարին հայրենիքին նվիրեց։ Շատ բարեսիրտ, ազնավորություն այլ է, մեծին հարգող։ Ուրախ երեխա էր, աշխուժ։ Խիստ չի եղել ինքը, բայց ցանկացել է, որ իրա ուզածով լինի, իրա ուզածով անենք։ Ամեն ինչով կիսվում էր աղասի իմ հետ, ամեն ինչով, թե ընկերուհի լիներ, թե իրա ծառայությունից։ Միշտ խորհրդատու է եղել ու փորձել է ամեն հարցում օգնի, ինչը կախված էր իրանից։ Մինչև իրա բանը գնալը, հենց նեղացնում էր ինձ, ասում էր, դե ինձ գրկի սենյակից սենյակ տար։ Ինքն է ստիպված պետք է հետի անել, որտև ես նեղացած է, որ ես նեղանում է, ինքն էլ նեղվում էր դրանից։ Մասիսի պետական քոլեջում էր սովորում, կրթությունը պետք է շարունակեր, բայց հայրենիքին պարտք ուներ։ Զորակոչի օրը պնդեց, որ մայրը չգա ճանապարելու, բայց մոր սիրտը զգում էր, տղային տեսնելու վերջին հնարավորություններից է։ Դեմքիս չնայեց ընդհանրապես, հետո հասկացա, որ ուղղակի որ նա իր կարող է հուզվեր։ Շատ լցված էր ինքը, ես սկզբում շատ վիրավորվեցի իր այդ վերաբերմունքից, բայց հետո հասկացա, որ ուղղակի չէր ուզում հուզվել։ Դե որպես հայր ես տրամադրված էի այն տղայի, զինվոր էի տալիս հայրենիքի համար, նա տրամադրված էր նրա համար, որ ինքը մեծ առայլ է հայ ժողովրդի հայրենիքի համար։ Աղասին ընտրեց հետախուզության ճանապարհը, ճարպիկ էր, սրատես, իր ուժերի վրա վստահ։ Ամբողջ օրը Աստծուց խնդրում էի, իրան էի խնդրում աղաս քնությունը չհանձնես, ասում էի մի հանձնի, մի մտի այդ հետախուզականը, ծիծաղում էր Աման ջան։ Իր խոսքերից ես զգում եմ ինչքան այն կկայացել, մեծացել։ Միածառայություն ինքը չէր բողոք միածառայությունից, ինքը երբ զանգեր, եթե խոսացնեն, միշտ գոյերել է, ասում էր դիրքեր պիտի գնամ ամսի մեկով, հետո ասեց պապ, ասեց կրականին ինձ առաջ տեղ են բռնե, մեդալ պիտի տան, ես էլ ընդեղ մոմենտ ասի կարող է հարցագուրտ է տան, ասաց այդպես խոսակցում է թումա, որ դիրքեր հետ ամգամ ու հարցագուրտ տան, ու այդպես էլ գնաց դիրքեր։ Չարաբաստիկ ապրիլը խուճապի մատնեց նաև Ասատրյանների ընտանիքին։ Երևան էի գնացել, վերադարձիս, ավտոբուսի մեջ իմացա, կողքս երկու երիտասարդ տղաներ էին կանգնած ու հեռախոս կար ձեռքները, ես էլ նստած էի, տղաներից մեկ ասեց Մարտակերտ չկա էլ, ասեց ամբողջ ավիրել են, այդ պահին ասեց քարացել ես ու սպապանցվեց։ Նայեմ եմ այդ տղաներին ուզում եմ հարցնել, չկարողացա խոսել։ Դիրքեր ումա սվյաս չունի, հետո ես տելեզով լսի, որ արդեն պատերազմը այդ մոմենտին սկսի անց համարներով զանգելը, ինք ինչ համարով զանգում է, ես այդ համարներով սկսի հետ զանգելը, ոչ մեկը չէր պատասխանում, մի հատ համար տվեցին, զանգեցի, տղան եղել էր, ինքը պատմել էր տղու մասին, որ իրարը դիրքեր ենք էլ է, զանգեցի տղուն, ասես չէ, ես իայդ չեմ, աղասի չեմ, ես ուրիշ դիրքում եմ, ու այդենց էլ վերջը չկարացա կապնվել իր հետ։ Ընկերները չգիտեին ինչպես ասել, որ աղասը քաջ, ճարպիկ, բոլորին օրինակ ծառայող աղասը այլևս չկա։ Միչև հիմա չեն հավատում, որ ինքը չկա, ինքը չի գալու։ Միշտ կսպասեմ ես իրան։ Առանց իրա չեմ ասի, որովհետև ինքը միշտ էլ իմ հետը։ Միշտ։ Ինքը, մյուս զինվորները, մեր հերոսներն են բոլորն էլ, միշտ իրանց համար աղոթում եմ։ Ես իրան շատ եմ կարոտել, երկու տարի չեմ տեսել ու ամեն կարոտում եմ, ինքը իմ ամենաթանկարժեք տղան է, որովհետև ինքը իմ թիգունքն էր, այո, այսօր ես կործրեցի իմ թիգունքին, որովհետև ես Սահակյանքս առած թիգունք է մեծացել, անհերը մեծացել,
ուրախանալով իմ մերը խովը ինքնի թիգունք էր, բայց այսօր ինքն է մահացավ հանունի հայ ժողովրդի համար, այո, հողի համար։ Բարդ կյանք ենք ապրել, բայց ինքան կյանք կար իր մեջ, դրանով լցնում էր մերս, մեր են դատարկ, են վատ, ծանր օրերը, ինքը որ տանն էր այդ տունը ասես, չգիտեմ, այսինց լիություն։ Աղասի հայրը դիրքեր է գնացել, 19-ամյա որդին արդեն մարտական ընկերներ ուներ։ Ես մեծ ուզում եմ ես տեսնեի այդի ծառայող տղաներին, Յակամանձիրին, ասենք Կամբատին, իա, ու տեսա Յակամբատին, ինքը պատմեց, թե ոնց են միան կռվել թուրքի դեմ, միան կռվել են երգելով, գոռալով, երկու անգամ թուրքերին չեն կարածը վերցնեն դիրքերը, զոյեն տվե եկա կորուստ։ Երորդ անգամ արդեն զենքի պակասնորդությունն է։ Աղասի Ասատրյանը մի քանի ընկերների հետ 14 ժամ պայքարել է կորցրած դիրքերը ետ բերելու համար։ Զոհվել է ամենաթեժ մարտերում, պաշտպանելով ընկերների թիկունքը։ Եվ ինչպես հրամանատարն է ասել տղաներին, թեկուզ մահացած, բայց հաղթանակած պիտի դառնանք։